Գյուղատնտեսության նախարարի տեղակալ Ռոբերտ Մակարյանը տեղեկացրեց, որ անցած տարի մթերվել է մոտավորապես 31.5 միլիարդ դրամի խաղող։ Խաղող վերամշակող ընկերությունները գյուղացիական տնտեսություններին անցած տարվա ընթացքում պարտք են մնացել 1 միլիարդ 600 միլիոն դրամ։ Հիմա մնացել է որոշակի մաս և գործարանատերը պարտավորվել է մի մասը այս շաբաթվա վերջին վճարի և մյուս մասն էլ գյուղացիներին կպայմանավորվի վճարի գյուղացիներին։ Առաջկա օրերին ցածրադիր գոտիներում Սուրենավան, Արմաշ համայնքներում կսկսվի ծիրանի մթերումը։ Հովտամեջ ու Ծիածան համայնքներում կաղամն արդեն մթերում են։ Ռոբերտ Մակարյանը տեղեկացրեց, որ կարտոֆիլի գինը կկայունանա։ Հիմա քանի որ մասսայական բերք հավաքել չէ, այսինքն գինը բարձր է, համեմատ վաղահաս կարտոֆիլի, առաջիկա օրերին արդեն երբ գինը կկայունանա, շուկայում կարտոֆիլի քանակները կավելանան, արտահանումը կկազմակերպվի, պայմանավորվածությունը կպահվի։ Գյուղացին այս տարի ևս կարող է իր արտադրածքն իրացնել գյուղատնտեսական տոնավաճառներում։ Հունիսի 11-ին գյուղմթերքի վաճառքի տոնավաճառ կբացվի Կասյան փողոցում և կենտրոն վարչական շրջանում։ Գյուղացիական տնտեսություններին կշերկները, սայլակները, տաղավարները կտրամադրվեն անվճար։ Եթե քաղաքի ուրեմն որևէ սպառող կասկած է ունեն քաշի հետ կապված, մենք ունենք նաև ադմինիստրացիաներում ստուգիչ կշերք և համոզում է, որ ամեն ինչ նորմալ է։ Անցած տարի օրը 45-ից 50 տոննա գյուղմթերք է վաճառվել։ Մասնակցել է 15,000 գյուղացիական տնտեսություն։ Գները չեն կարող շատ էժան լինել, շատերին թվում է, որ եթե գյուղացին է վաճառում, պետք է 15 ապրանքի գնի, 15 կամ 20% ուրեմն չափով վաճառի, ամենևին այդպես չի, գյուղացիներն էլ հասկանում են, որ պետք է այժմ վաճառեն, բայց ինքնարժեքից ցածր գնով ոչ ոք չի վաճառելու։ Գյուղատնտեսական տոնավաճառները կգործեն մինչև դեկտեմբեր։ Պահանջարկի դեպքում տարբեր վարչական շրջաններում ևս տոնավաճառներ կբացվեն։ Տոնավաճառներին մասնակցում են հիմնականում Արմավիրի, Արագածոտնի, Արարատի, Կոտայքի գյուղացիները։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։